Վերջին անգամ հանդիպել եմ քննչականի պետի հետ ապրիլին։ Այս տարվա։ Այո, այս տարվա ապրիլին, դրանից առաջ էլ։ Նշանակ պետն էր Տիկին Բախշյանը։ Այո, Պողոսյանը, Արթուրը Պողոսյան, Իսկ Աննա Վարդապետյանի հետ երբեք հանդիպել։ Բազմաթիվ անգամ գրել եմ, որ ուզում եմ հանդիպել եւ չեմ հանդիպել։ Ժամանակ չունի Աննա Վարդապետյանը։ Իրան հարցրեք, այ մարդ, վայ։ Այսինքն չեք հանդիպել։ Վարդ, ինչ, ինձ մի ջղայնացրեք, հա։ Նայեք, տարիները անցնում են արդեն 26 տարի։ Այո։ Այս ընթացքում ցմահ ազատազրկվածներից մեկը ինքնասպանություն է գործում, Այո, այո, այո։ լինում եւ այլևս բացահայտումը օր օրի ավելի է նվազում բացահայտման։ Շատ ճիշտ եք, իրավացի եք։ Այ ազգային ժողովում եք, պատգամավորներին հանձնարարեք, ներողություն, էլի մի հատ սրա ձայնը կտրեմ։ Այդքան հարց ու պատասխան է լինում կառավարության հետ։ Որևէ պատգամավորի չի հետաքրքրում, թե հոկտեմբերի 27-ի վերաբացված գործը ուր հասավ։ Չի հետաքրքրում։ Չի, մի անգամ եմ լսել Անդրանիկ Քոչարյանը, դատախազին, այո, դատախազին հարցեց։ Ընդհանրապես, ավելին ասեմ, 2 տարի առաջ, թե անցյալ տարի այս օրը Ալեն Սիմոնյանի, ազգային ժողովի նախագահի կազմակերպած այս միջոցառման ժամանակ հարց եմ բարձրացրել, ինչու ազգային ժողովը, անվտանգության հանձնաժողովը լսումներ չի կազմակերպում հոկտեմբերի 27-ի գործը ինչ եղավ, ուր հասավ։ Գոնե փակ լսումներ արեք, մի հատ կանչեք դատախազ, քննչական։ Պատասխանեց ձեզ Ալեն Սիմոնյանը։ Անմիջապես Անդրանիկ Քոչարյանին ասեց, տես Տիկին Բախշյանը ինչ է ասում, ինքն էլ լսեց ու ոչ մի բան։ Ու ոչ մի բան։ Գիտեք, այս ավելին ասեմ ձեզ։ 2023 թվականի Կարեն Դեմիրճյանի արձանի բացման օրը վարչապետ Փաշինյանը ասեց, որ այդ գործը վերաբացելու, հոկտեմբերի 27-ը վերաբացելու եւ պատվիրատուներին, կազմակերպիչներին բացահայտելը Հայաստանի պատվի խնդիրն է։ Հիշում եք, ասեց, որ սա կրակոց էր Հայաստան պետության դեմ, հոկտեմբերի 27-ը ուղղված էր Հայաստան պետության դեմ եւ այն բացահայտելը Հայաստան պետության արժանապատվության խնդիրն է։ Հիմա ինչ։ Հիմա ես օդի մեջ ում ձեռնտու չի հոկտեմբերի 27-ի ամբողջական բացահայտումը։ Որևէ իշխանության հոկտեմբերի 27-ից հետո որևէ իշխանության համար բացահայտումը ձեռնտու չի եղել, երևի։ Նախորդներին ես հասկանում եմ, որովհետև իրենք անմիջապես մեջն էին, Սերժ Սարգսյան, Քոչարյան նախագահ, Սերժ Սարգսյան անվտանգության պատասխանատու նախարար, իրենք գիտեին, ժողովուրդ, իրենք գիտեին, ես ձեզ 100%-ով ասեմ, իրենք գիտեին։ Իմ հարցը ներկայի վաղտան էր վերաբերում։ Ինչին էր վերաբերում։ Ներկա ժամանակահատվածում։ Ներկա ժամանակներում էլ ինչ որ բան խանգարում է։ Տեսեք, Բայց քվե ուզեց, ինչ իմանամ։ Գուցե մտել է վարչապետը ասաց, որ քվեարկելով մեր օգտին, դուք քվեարկում եք հոկտեմբերի 27-ի բացահայտման օգտին։ Այո, եւ մարտի 1-ի։ Չէ, ու ինչ ունեցանք, այո։ Չունեցանք, չունեցանք եւ շարունակում ենք անարժանապատիվ ապրել, շարունակում ենք։ Հիմա ինչու այդ արտաքին բաների հետ կապված, ես, ոչ միայն ես, շատ-շատ մարդիկ գիտեն, որ դա այդտեղ Ռուսաստանի մատը կա։ Հիմա չեն կարողանում ասել, չեն կարողանում խոսել այդ մասին երևի, ինչ որ բաներ, Այսինքն արտաքին հետք եք դուք տեսնում։ Անպայման։ Անպայման, ժողովուրդ, այն լակոտներն ովքեր էին, որ 5 հոգով մտնեին, այսպես ընտրված մարդկանց սպանեին, եթե իրենց չէին կառավարում, իրենք ինչ որ ուժերի մանկլավիկներ չէին, ինչ որ արտաքին ինչ որ ուժերի մանկլավիկներ չէին։ Այդ դեպքում արտաքին ուժերի համար ինչով էր ձեռնտու հոկտեմբերի 27-ը։ Հայաստանի քաղաքական իրավիճակ էր այդ պահին, որ նրանց ձեռնտու էր ձեր ասած ընտրովի քաղաքական գործիչներին, պետական բարձրաստիճան Հայաստան պետության ինքնիշխանության, անկախության դեմ էր ուղղված դա։ Ուզում էին այդ ձևով վերացնեն Հայաստան պետությունը։ Տիկին Բախշյան, ձեզ այս ցուցակը ծանոթ է։ Հա։ Ծանոթ է։ Հոկտեմբերի 27-ից հետո հա, հրապարակված ցուցակը պաշտոնյաների, պաշտոնների, հա, ովքեր որ հավակնում էին։ Այստեղ տեսնում ենք Շիրխանյանի անունը, Ջանգիրյանի անունը, Կիրակոսյան եւ Անդրանիկ Քոչարյան, որի հետ քիչ առաջ դուք զրուցում էիք։ Գիտեք ինչ, այդպիսի բաներ շատ կլինեն, ես չեմ հավատում դրանց հավաստիությանը։ Տեսակետ կա, որ Մեղրիի պլանի հետ է կապված տիկին Բախշյան, որովհետև հերթով Արցախյան կարգավորման այսպես կոչված Մեղրիի պլանի պատճառով է եղել հոկտեմբերի 27-ը։ Նաև, այո, իհարկե, դա շատ հոկտեմբերի 23-ին եղել է պետանվտանգության նիստ, որտեղ այդ հարցն է դրված եղել Քոչարյանի մոտ, եւ շատ լավ գիտենք ինչ է եղել, ոնց են Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը դուռը շրխկացել եւ դուրս եկել, իրենք կատեգորիկ համաձայն չէին։ Այո, բայց միայն դա չէ, հա։ Օհ, այնքան հարց ունեմ, որ այնքան հարց ունեմ։ Ասում եք նաև տիկին Բախշյան, բացի Մեղրիի Այո, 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 ես դրդապատճառներ կային ըստ ձեզ, ասացիք միայն Մեղրիի հարցը չի, նաև Մեղրիի հարցը։ Ուրիշ դրդապատճառներ կային ըստ ձեզ։ Հազար ու մի ինձ դժվար հարցեր եք տալիս։ Դրդապատճառ ինչ որ մեկի մի պետության, մի քաղաքական, չգիտեմ, գերտերության կոկորտին նստած ենք երևի։ Եվ շարունակելու ենք նստել, շարունակելու ենք նստել։ Չէ՞ Վահան։ Տիկին Բախշյան ջան, գիտեմ որ ծանր է որ վերհիշեք, հետ բան, բայց Ջհանգիրյանի հետ դուք հանդիպումներ ունեցել եք։ Ես հիշում եմ, որ շատ թեժ էին անցել այդ հանդիպումները։ Վերջին հանդիպումը երբ է եղել եւ ինչով ավարտվեց։ Վերջինը չեմ հիշում, բայց առաջինը հիշում եմ։ 2000 թվականի մարտ ամիսն էր։ Կանչեց իր կաբինետ։ Դուռը բացեցի, մտա, ձեռքերս տարածեց, ասեց ինձ չեք օգնում, իմ ձեռքերը բռնում են, ինձ չեն թողնում աշխատեմ, ինձ չեք օգնում։ Ես էլ այն ժամանակ ընդամենը մի մանկավարժ էի, բանից բեխաբար։ Ասի, վայ, ինչով օգնենք, Վահան ջան։ Ասեց, գնացեք Արամին ասեք։ Արամին ասացի, Արամն ասեց, թող ամեն մարդ իր գործը անի։ Բայց այդ 2003 թվականին, երբ անջատվածը մասը փակվեց, Ջհանգիրյանը դրան դեմ էր։ Ինքը հանուն արդարության, ինքը ասում էր, որ այն մարդիկ, որ ասում են կազմակերպիչ չկա, պատվիրատու չկա, չարաչար սխալվում են, կան։ Բայց լինելով գլխավոր դատախազ, ոչինչ չկարողացավ անել, Աղվան Հովսեփյանը փակեց, վերջացրեց գործը։ Մի հարց էլ տիկին Բախշյան, ասում են, քանի բացահայտված չէ հոկտեմբերի 27-ը, նոր հոկտեմբերի 27 հնարավոր է, որ տեղի ունենա։ Դուք Աստված չանի, Աստված չանի։ Նման վտանգ տեսնում եք մեր պետության գլխին առկախված։ Վերջին տարիների զարգացումները հաշվի առնելով։ Ցավոք, տեսնում եմ, բայց չեմ ուզում դրա մասին սևեռվեմ, բայց եկեք ասենք, որ երբ Սերժ Սարգսյանի նկատմամբ փորձ արվեց, բռնվեցին, Նիկոլ Փաշինյանի նկատմամբ փորձ արվեց, բռնվեցին։ Այսինքն, եթե ուզում են, կանխում են, չեն թողնում, որ ահաբեկչություն լինի։ Եթե չեն ուզում, լինում է հոկտեմբերի 27։ Եղավ։ Օրվա իշխանություններն այդ դեպքում չեն ուզել կանխել հոկտեմբերի 27-ի։ Իհարկե չեն ուզել։ Ես ասում եմ, անունով եմ ասում, Ռոբերտ Քոչարյանը տեղյակ էր, Սերժ Սարգսյանը տեղյակ էր, Ջհանգիրյանը տեղյակ էր։ Ջհանգիրյանը Քոչարյանի կաբինետում ասեց, երբ 2000 թվականի մայիսի 10-ին, երբ բոլոր զոհվածների կանանց հավաքել էր, այնտեղ ասեց՝ ես 12 օր առաջ Վազգենին զգուշացրել եմ։ Ով էր ասում։ Ջհանգիրյանը։ Էլ ոնց ասեմ, ոնց կարող են չիմանան։ Այ մարդ լուռ հետևել են, թե ոնց այդ աննորմալները, ինչ աննորմալ տականքները կմտնեն խորհրդարան, ազգային ժողով ու 8 մարդ կսպանեն։ Կներեք, ժողովուրդ, էլ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։